Լինել անկոտրում, թույլ չտալ իրավիճակները, կյանքը ջարդիք ես, կոտրիք ես։ Այս կյանքը ունի իր դաժանությունները, ունի իր հետևանքները, ունի իր անակնկալները, տահաճ, անհաճելի։ Հիսուս երկրավոր կյանքը չի վայելել, նա մերժվել է, նա դավաճանվել է, նա ուրացում ատես, ամենամտերիմների կողմից մերժվեց, բայց Հիսուս չկոտրվեց։ Հիսուսն ասեց, նայում եմ հիմա ձեր աչքերին, 12 աշակերտին, ասեց, բայց ես գիտեմ, որ ձեր մեջ մեկը կմատնի, եւ բոլորդ կուրանաք ու կթողեք կգնաք, բայց ես նորից ասում եմ, սիրում եմ ձեզ։ Կյանքում կարող են լինել դժվարություններ, ամուսնալուծություններ, մահեր, բաժանումներ, կորուստներ, ամեն ինչ լինում այս կյանք։ Գիտեք, որ Տերը վախկոտներին, փախնողներին չի ընդունում։ Վախկոտները, որոնք վախենում են առերեսվեն իրանց խնդիրների հետ, առերեսվեն մարդկանց հետ, դեմ դուրս արի, ուղիղ դեմ դիմաց քո խնդիրի եւ ասա, ես քեզ հաղթելու եմ, ես քեզից չեմ վախենում։ Երբեմն խանգարում ենք ասում մեր գաղափարներով, մեր մտքերով։ Մարդը ասում է, այսինքն սխալն եմ արել, ասում ենք Աստված քեզ չի ների։ Ոչ չի ների։ Աստված հենց դրա համար մարդացավ աշխարհ եկավ, որ բոլորին ների։ Մեր մարդկորենը այնքան է մեզ խանգարում, մեր ամբիցիաները, մեր պրինցիպները, մեր, չգիտեմ, հարցերը, խնդիրները, բայց ուղղակի պետք է ազատագրվել։ Հյուր ենք ժողովուրդ այս կյանքում։ Ժամանակն է թողելու ծխելը, խմելը, հայուելը։ Ժամանակն է թողելու ամեն սխալ ճանապարհները, հարստանալու մուլուցքը, կյանքդ մաշեցրեցի այդ մուլուցքից։ Սատանան քեզ խաբել է, եւ քեզ հիաստ հապություն է բերել, եւ գիտես, դու հավատացել ես այս ստերին եւ ցես մեկուսացել ես, առանձնացել ես, մենության մեջ ես մտել, ասում ես, ես զոհ եմ, ինչ չհասկացա։ Ով է իր ուզում լուրջ, որ քեզ հասկանար։ Ով է իր ուզում, որ քեզ հասկանար։ Ով է իր ուզում, որ քեզ հասկանար։ Աստված քեզ հասկանում է, Աստված քեզ գիտի, Աստված սիրում է քեզ, կանչում է, ընդունում, ասում է, արի, սիրտդ բաց։ Ինձ էլ չհասկացավ այս աշխարհը։ Ինձ դավաճանել են, ինձ էլ են դավաճանել։ Ինձ չեն սիրում, ինձ էլ չեն սիրում։ Իմ լավության դիմաց շարություն արեցին, ինձ էլ էտենց արեցին, գիտես։ Ուրեմն մի ասա, դու ինչ չես հասկանում, Աստված ամենքից լավ է քեզ հասկանում։ Ուժ գտիր ապրելու, ուժ գտիր ուրախ լինելու, ուժ գտիր զորավոր եղիր Հիսուսով։ Տերն ասում է, թո թույլն ասի, ես ուժեղ եմ։ Կարևոր չէ ինչ կասեն մարդիկ քո մասին, կարևորը ինչ կասի Աստված, ով ես դու։ Որտեղ մարդիկ միշտ սովոր են մեզ ջարդելու, կոտրելու, սրտի տարժեքը ոչ մեկ չգիտի։ Դու մարդկանց կվստահես քո սիրտը, բայց այդ սիրտը կտրորեն ու կաս։ Ուրեմն հարց, ով էր մեղավոր դու։ Ուրեմն ուշեղ եղիր, թույլ մի տուր տկարությունը քեզ իսկապես տկարացնի։ Դու հարուստ ես այն ժամանակ, երբ որ քո եղածը գնահատել գիտես եւ ասում ես, Տեր, ինչ որ եմ եւ ինչ որ ունեմ, հարկես։ Կյանքը միշտ ունի իր, միշտ ունի իր դաժանությունը, ցավը եւ խնդիրը։ Ինչ եք ակնկալում ես կյանքից։ Լուրջ, մենք ինչ ենք ուզում ես կյանքից։ Մենք ուզում ենք միշտ կյանքը մեզ շոյի, բայց այդպես չի։ Կյանքում թույլերը կոտրվում են, բայց ուժեղները, հատկապես Քրիստոսով զորացածները հաղթում են։